Photoshop-ում point text-ից բացի մենք նաև կարող ենք ստեղծել paragraph text-եր, ինչպես մենք ձեր հետ արդեն ծանոթացանք point text-ի դասընթացում, այնտեղ մենք կարող ենք օգտագործել ինչպես horizontal text, գործիք այնպես էլ vertical type tool-ը, որը թույլ է տալիս մեզ ստեղծել vertical text։ Եթե մենք այժմ delete անենք այս երկու լայերները, եթե մենք ընտրենք օրինակ horizontal type text-ը, մենք նկարում ենք մեկ ուղանկյուն, մենք այժմ եթե փոքրացնենք սարքենք 8 չափը, մտնենք type, գույցն ունի past lorem ipsum, որը lorem ipsum text-ը տեղավորում է մեր paragraph-ի տեքստի պարունակության մեջ։ Սա կոչվում է paragraph text, որը դուք տեսնում եք կարող է իրենից ներկայացնել մի paragraph կամ մի քանի paragraph։ Նրա կարգավորումները, եթե մենք ընտրում ենք type tool-ը, ցանկացած horizontal կամ vertical տեղ, ապա մեր մոտ նորից ակտիվանում են այն կարգավորումները, որոնք մենք ունենք point text-ի համար։ Այստեղ է նրա ֆոնտերը, ստիլերը, ֆոնտերի չափը, նաև anti-aliasing-ը, նրա justify-ը, այսինքն ինչպես նա դասավորված գույնը, warp-ը, character և paragraph panel-ները։ Եվ մեր մոտ ստեղծվում է type layer-ը, որը դուք տեսնում եք անունը հենց այն տեքստն է, որը մենք հավաքել ենք։ Այժմ ակտիվացնենք տեքստը, ընտրենք, և այստեղից եկեք անենք justify կենտրոնում, այսինքն դասավորենք տեքստը կենտրոնում։ Դուք այժմ կտեսնեք, որ մեր տեքստը դասավորվեց կենտրոնում։ Եթե մենք տանք write justify, ապա ամբողջ տեքստը կդասավորվի աջ կողի նկատմամբ։ Այստեղ մենք կարող ենք նաև նրան անել warp, եթե ցանկանանք, ինչպես դուք գիտեք այս warp գործիքը, հաստատենք նրան։ Այժմ եթե մենք ընտրում ենք move tool-ը, ապա մենք ակտիվացնում ենք այդ panel-ը, այստեղից կարող ենք նույնպես փոփոխել և տեղափոխել մեր տեքստի չափերը, հաստատելով նրան համապատասխան։ Եվ եթե մենք փոքրացնում ենք, ապա դուք տեսնում եք, որ փոքրանում է մեր տեքստի ֆոնտի չափը։ Հաստատենք այս տեքստը։ Այս տեքստը ունի իր panel-ը, character panel-ը։ Եթե մենք օրինակ հիմա ընտրենք նորից տեքստը, այս ընտրված մասը, որը մենք որ ընտրել ենք, մենք կարող ենք բացել արդեն paragraph panel-ը, որը դուք այստեղ տեսնում եք, և նա ունի հնարավորություններ աշխատելու արդեն այս տեքստի հետ, ընդ որում այն տեքստը, որը select-ը արված, այդ տեքստի հետ նաև մենք աշխատում ենք համապատասխան, իսկ այնը, որը select չի արված, այնտեղ մենք կարող ենք անել նաև ուրիշ փոփոխություններ, եթե ցանկանանք։ Այժմ մենք աշխատում ենք ամբողջ paragraph-ով, այստեղ կան ident-ները, այժմ եկեք հաստատենք սա, ընտրենք մեր տեքստը, և արդեն move tool-ով մենք կարող ենք այդ տեքստը տեղափոխել։ Եթե մենք նշենք, կարող ենք բացել warp-ը, տանք non, վերադառնանք մեր նորմալ paragraph-ի տեքստին, որպեսզի հեշտ լինի նրա հետ աշխատելը։ Եթե մենք այստեղ ընտրում ենք, ասենք, paragraph-ի այս կան մասը,
և փոխենք նրա գույնը, ինչպես նաև point text-ում, ապա դուք կտեսնեք, որ մենք կարող ենք փոխել այդ պարագրաֆի ընդհանրենք 3 տողը, քանի որ մենք ընտրել ենք եւ դրա հետ աշխատում ենք։ Այստեղ մենք կարող ենք փոխել նաև օրինակ font-ը, եթե մենք ընտրենք եւ այստեղ փոխենք, դուք կտեսնեք, հաստատենք, որ մեր մոտ փող այն մասը, որը մենք ընտրել ենք։ Մենք այս պարագրաֆները կարող ենք սեղմելով նաև alt-ի վրա կրկնապատկել։ Կարող ենք ընտրել այս երկու տեքստերը, եթե մենք սեղմենք Windows gang property panel-ը բացենք, արդեն այժմ ընտրենք այս տեքստը, ապա մեր մոտ property panel-ում կբացվի համապատասխան նրա կարգավորումները, որի հետ մենք կարող ենք աշխատել եւ կարող ենք փոխել font-ը, գույնը եւ նրա չափերը։ Այստեղ եթե մենք սեղմենք advanced, ապա մեր մոտ կբացվի character panel-ը եւ paragraph panel-ը, որի հետ մենք ավելի մոտիկից ձեզ կցանտարնանք առանձին դասընթացներում։ Եթե մենք ունենք որևէ մի նկար եւ այստեղ այժմ ընտրենք vertical type mask tool-ը կամ horizontal type mask tool-ը, եկեք ընտրենք horizontal եւ գրենք, մեծացնենք font-ը, ասենք սարքենք 50 և գրենք որևէ մի բառ, ընտրելով այս point text-ը կարող ենք մեծացնել նրա չափսերը, հաստատենք, ապա մենք կունենանք mask, քանի որ նշել ենք, այժմ մենք ունենք selection, եթե եւ այստեղից մենք անենք mask, ապա մենք կստանանք mask text։ Եվ եթե մենք հիմա այստեղից անջատենք mask-ը եւ text-ը, մենք կարող ենք տեղափոխել text-ը կամ կարող ենք տեղափոխել համապատասխան նկարը։ Եվ մեր տառերի միջից գերեւա այս նկարը։ Նշենք նաեւ, որ եթե մենք ունենք, ասենք, 2 point text, եկեք փոքրացնենք այժմ չափերը, սարքենք 12, գրենք point text 1, հաստատենք, եւ այժմ նորից ընտրենք այս գործիքը, սեղմենք, անենք point text 2, մենք կունենանք 2 layer։ Այժմ եթե մենք ընտրենք այս 2 layer-ը եւ փոխենք գույնը, ապա դուք կտեսնեք, որ փոփոխվեն այս layer-ների գույները միաժամանակ, որը հնարավորություն է տալիս փոփոխել գույները կամ font-երը տարբեր layer-ներին միաժամանակ։